Հետաքրքրված եք արևից ստացվող էներգիայով, ցանկանում եք տեղադրել արևային համակարգեր, Solarix-ի հմուտ մասնագետներն իրենց անվճար խորհրդատվությամբ կօգնեն ձեզ կատարել ճիշտ ընտրություն և նախահաշվարկ, մինչև 100% էլեկտրաէներգիայի ծախսերի խնայողություն, կայուն, հուսալի և մատչելի, կարող եք ձեր բերել վարկավորմամբ սկսած 0%-ից, Solarix. Հրապարակորդերթը գրում է սեպտեմբերի 24-ից մինչև օկտեմբերի 7-ը Հայաստանում կանցկացվի Սփյուռքի երիտասարդ առաջնորդների վերապատրաստում անունով միջոցառում, որին մասնակցելու է արտերկրից ժամանող 22-ից 35 տարեկան 20 երիտասարդ։ Վերապատրաստման շրջանակներում վարչապետի աշխատակազմը երիտասարդներին պատրաստում են տանել Օձունի եկեղեցի, Ծիտեռնակաբերդ, Անվտանգության խորհրդի գրասենյակ, Եռաբլուր Պանթեոն և այլն։ Միջոցառման կազմակերպման համար վարչապետի աշխատակազմն արդեն 11.530.000 դրամ է փոխանցել All Hotel ՍՊ-ի։ Հետաքրքիր է, որ մի կողմից Նիկոլ Փաշինյանը խոսում է այն մասին, որ Սփյուռքն է Արցախը հանձնել ու չպետք է Հայաստանի քաղաքացի չհանդիսացող հայերը խառնվեն նրա ներքաղաքական կյանքին, սակայն մյուս կողմից ծրագիր է իրականացնում, որ Սփյուռքի երիտասարդ առաջնորդներին վերապատրաստի, և դա անում է ՀՀ պետական բյուջեի հաշվին։ Հրապարակ Տերթը գրում է, իրավապահ համակարգից տեղեկացանք, որ չի բացառվում առաջիկա օրերին հայտնի քրեական գործի շրջանակներում ձերբակալել ՀՀԿ փոխնախագահ Արմեն Աշոտյանին։ Հիշեցնենք, որ անցած տարեվերջին իրավապահների գործադրած տիտանական ջանքերն ապարդյուն անցան, գործին առնչվող տասնյակ մարդկանց ձերբակալեցին, որպեսզի Աշոտյանի դեմ ցուցմունք կորզեն, բայց ապարդյուն։ Այժմ գործընթացն ակտիվացել է, բերման են ենթարկվում ԵՊՊ-ի հետ, նախկինում երբևէ գործարք ունեցած մարդիկ փորձում են կապ գտնել նրանց և Աշոտյանի միջև։ Խոսքը 2015 թվականին բժշկական համալսարանից խոշոր չափերի ապշտակության առիթով հարուցված քրեական գործի մասին է, որի շրջանակներում անցած տարեվերջին կալանավորվեցին, ապա ազատ արձակվեցին ՀՈՒ-ի նախկին ռեկտոր Յոթանաստանց Միքայել Նարիմանյանին։ Փաստորաթերթը գրում է, մայիսի 14-ին Շարլ Միշելը հայտարարել էր, որ առաջիկա շաբաթներին ազատ կարձակվեն ևս մի քանի ձերբակալվածներ։ Նա ընդգծել էր, որ խոսքն այն զինվորների մասին է, որոնք պարզապես մոլորվել են և անցել են մյուս կողմը։ Ըստ միջազգային իրավունքի մասնագետների և այլ իրավաբանների, Հայաստանից մոլորված զինծառայողները Ադրբեջանում չկան։ Ինչ վերաբերում է վերջերս ՀՀ սահմանը հատած ադրբեջանցիներին, ապա նրանց մոլորված համարելը ըստ փորձագետների պարզապես փաստերի խեղաթուրում է։ Փաստը մնում է փաստ, որ ադրբեջանցի զինծառայողները նպատակային են հատել սահմանը, կատարել ծանր հանցագործություն։ Տարբեր գնահատականներով Շարլ Միշելի հայտարարությունը բխում է բացարձակապես ադրբեջանի շահերից, այն է մի քանի հայ ռազմագերիների դիմաց հասնել ադրբեջանի ահաբեկչական նպատակներով ՀՀ տարածք ներթափանցած և հանցագործություն կատարած զինծառայողների վերադարձին։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, ՀՀ հաշվեկնիչ պալատը 2022 թվականի ընթացքում խախտումներ է արձանագրել Հակոբ Սիմիդյանի գլխավորած ՀՀ շրջակա միջավայրի նախարարությունում։ Մասնավորապես օրաթերթը տեղեկացավ, որ ՀՀ շրջակա միջավայրի նախարարությունում անտառ օգտագործման գործընթացի նկատմամբ կատարողականի հաշվեկնությամբ արձանագրվել է, որ օրինակ հայ անտառ ՊՈԱԿ-ի կողմից կնքված թվով 9 վարձակալության պայմանագրերում պետական սեփականությունը հանդիսացող անտառների վարձավճարների օրենսդրությամբ սահմանված նվազագույն չափը չփակվեց անելու արդյունքում հաշվեկնողների հաշվարկով անտարպտանտերության թվով 5 մաստաճյուղերում ընդհանուր վարձակալված 36.7 հեկտար անտարային հողատարածքների 2019-20 թվականների ժամանակահատվածում 14.086.500 դրամի վարձավճարներ չեն գանձվել։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, Նիկոլ Փաշինյանը Հայաստանում ժողովրդավարության շղարը ստեղծելու համար պարբերաբար հանդիպումներ է ունենում արտախորհրդարանական ուժերի հետ։ Օրաթերթի տեղեկություններով դրա մաս կազմող արտախորհրդարանական ուժերը դժգոհ են այն ֆորմատից, ասում են, որ հանդիպումները ձևական բնույթ են կրում։ Փաշինյանը հանդիպում լսում է իրենց լուսանկարվում, բայց իրականում հանդիպումները ոչինչ չեն փոխում, առաջարկներն էլ օդում են մնում։ Իրականում Փաշինյանն իրենց ասածները հաշվի չի առնում, անում է այն, ինչ ուզում է։ Արտախորհրդարանական ուժերի մեծ մասն այս պատճառով այլևս չի ցանկանում մասնակցել այդ հանդիպումներին, քանի որ գիտակցում է, այդ հանդիպումները զուտ ձևական բնույթ ունեն։ Միայն Փաշինյանն է այս հանդիպումների միջոցով ժողովրդավարության ֆոն ստեղծում, հանդիպումները ուրիշ ոչ մեկին ոչինչ չեն տալիս։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, թմրանյութերի թեման հետապնդում է Նիկոլ Փաշինյանի իշխանությանը։ Օրաթերթի տեղեկությունների համաձայն օրերս թմրանյութի մինոր սկանդալ է արձանագրվել արդեն Երևանի ճանապարհին, այս առիթով իրավապահ համակարգում խառնված է։ Պարզվում է, օրերս ուշագրավ բացահայտում է եղել, ժողովուրդ օրաթերթին հասած բացառիկ տեղեկությունների համաձայն օրերս իրավապահները Աբովյան քաղաքի ճանապարհին ձերբակալել են ՀՀ ուժային կառույցներից մեկում բարձրաստիճան պաշտոն զբաղեցնող անձի որդու, որի մեքենայի մեջ եղել է մոտ 220 պարկ թմրանյութ։
վերջինս ըստ լուրերի թմրանյութը տեղափոխվում են Երևան։ Մեզ հասած տեղեկությունների համաձայն պաշտոնատար անձի որդուն կալանավորել են, իսկ թե ով է պաշտոնատար անձը առայժմ չեն հրապարակում, որպեսզի ընթացող նախաքննությունը չվնասեն և ողջ շղթան չբացահայտվի։ Առաջիկայում նաև Պաշտոնյայի ու նրա որդու անունը կներկայացնեն։ Ժողովուրդ օրաթերթը գրում է, օրաթերթի տեղեկությունները հաստատվում են։ Ինչպես գրել էին քաղաքականներն, անամփեր սպասում են Արարատ Միրզոյանի խորհրդարան գալուն, որպեսզի նրանից վրեժ լուծեն այն բանի համար, որ վերջինս օրենսդիրից գործադիր տեղափոխվելուց հետո սառեցրել է հարաբերությունները խմբակցության իր թիմակիցների հետ։ Իշխանական մեղակույրները փոխանցեցին, որ Արարատ Միրզոյանի և քաղաքականների հանդիպումը ԱԺ-ում բավական լարված է անցել։ Նախ օրաթերթը ֆիքսեց, որ ԱԺ-ում Միրզոյանին դիմավորող չկար, ինչպես մյուս նախարարների դեպքում է լինում։ Իշխանական թևի Պատգամավորները շատ սարդ են դիմավորել Միրզյանին, անգամ խմբակցությունում Միրզյանի մտերիմները չեն մոտեցել նրան, ջերմ վերաբերվում ցույց չեն տվել, շատ սարդ են եղել նրա հետ։ Ժողովուրդ օրաթերթ է գրում է, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին Բն թերևս որոշել է քաղաքական գործունեություն ծավալել, քաղաքական հարցեր քննարկել, հոգևորական խնդիրներով զբաղվելուն զուգահեռ։ Դրա առավոտյունը նաև նորաստեղ Զգավիթ հարթակի Անդրանիկ քննարկումն էր։ Բանն այն է, որ քննարկմանը մասնակցել են եկեղեցականներ, ազգային հասարակական քաղաքական գործիչներ և տարբեր ոլորտների պատկառելի այլ ներկայացուցիչներ։ Պաշտոնական հաղորդագրությունից տեղեկանում են, որ զեկույցներ ելույթներ են եղել և որոշում է կայացվել շարունակել այդպիսի քննարկումները։ Կարևոր է, որ Հայաստանի և Արցախի շուրջ ծավալվող գործընթացներին մասնակից լինեն մեզ թվով անձինք, ուժեր, սակայն այստեղ թերևս ամենաուշագրավ այդ ամենին հենց կաթողիկոսի մասնակցությունն է, որը միշտ խոսել է եկեղեցին քաղաքականությունից անջատ պահելու պատրաստակամության և կարևորության մասին։